Մենք երբեք ժամկետ չենք սահմանել։ Ոչ սկսելուց առաջ ենք ասել մեկ օրում մեկ շաբաթում, ոչ էլ հիմա ենք ասում։ Հաշված օրերի ընթացքում ինքը պետք է հեռանա։ Մայիսյան, ինչե մայիսյան հաշվանակի օրերը Հայաստանի մեջ։ Դուք օրերտո իշխանություն չեք ունենալու եւ իրավունք չունեք խոսել մեր ժողովրդի կանոնից։ Վստահեցնում եմ ձեզ, հաշված օրեր են մնացել սրանց։ Մենք երբեք ժամկետ չենք սահմանել։ Ժամկետ չենք սահմանել։ Չենք սահմանել։ Չենք սահմանել։ Սահմանել։ Մարզպետներին եւ նախարարներին հաշված օրեր են մնացել։ Նիկոլը իշխանության մնալու որևէ ռեսուրս չունի։ Իր օրերը հաշված է։ Մենք երբեք ժամկետ չենք սահմանել։ Ոչ սկսելուց առաջ ենք ասել մեկ օրում մեկ շաբաթում, ոչ էլ հիմա ենք ասում։ Մենք երբեք ժամկետ չենք սահմանել։